ուղղակի այդ ամեն ինչ այնքան արագ ստացվեց, որ չնկատեցինք ոչինչ։ Ե՞րբ ենք հենց դուրս գրելու։ Չգիտեմ, կամ վաղը կամ այսօր։ Ու էլի ձեռքերդ են այրված։ Ես հիմա հայր մեր աղոթքն եմ ասել։ Մտքում կամ բարձրաձայն, ձեր ընտրությամբ։ Իսկ Աստված անելու այն, ինչ որ կարող անել միայն Աստված։ Եվ աղոթքն իր ձևի մեջն է, այդ զրույցն է Աստծո հետ, որպեսզի մենք Աստծո միջնորդությունն ու ողորմությունը։ Ձեր անունը։ Մատթեոս, հատուկ տոնում է, բանը։ Գիտեք այդ որտեղ։ Եւ մի տանիր զմեզ ի փորձութիւն, այլ փրկեա զմեզ ի չարէն։ Քո արքայութիւն եւ զօրութիւն եւ փառք յաւիտեանս, ամէն։ Մատթեոս։ Էս լրիվ անցնելու է, արդեն հասցրել մշտներ ասել եմ, լրիվ անցնում է, ոչ բայց մնա։ Ցավում է։ Բժիշկները բա ինչ են հանում, որ ցավում է, ոչ մի բան չեն հանում։ Ցավը զգում է։ Բան չեն զգում, չեմ ցավալգրվում հիմա, այլ մաշված ցավում է։ Հա, երակը ցավում է։ Այդպես ցավում է։ Էս առավել լավ է, չէ՞, քաներեք։ Այս պահին քանի հոգի են հիվանդանոցում, քանիսն են ռեանիմացիայում եւ այսօր քանիսն են դուրս գրվել։ Ռեանիմացիայում 9 հոգի է, 16 հոգի բաժանմունքում են, ամբուլատոր 25 դեպք ա եղել։ Իսկ նրանք, ովքեր դուրս են գրվել, կրկին հսկողության տակ են շարունակելու մնալ, թե Այո, ոչ։ իհարկե, ամբուլատորն այսօր 26 հոգի մարդ ա դիմել մեզ, բոլորին վիրակապություն էլ դրել, բան ենք արել, ինչ որ պետք է, իհարկե մի քանի օրից հետո էլի կան, պրոստը իրենց կարիք չկար մնալ։ 18, 18 лет вот так, ցախ ստուդենտներ են։ Իսկ այդ ծանր, ովքեր որ վիճակում են, այսինքն երրորդ կարգի, երրորդ աստիճանի այրվածքներ են։ Երրորդ աստիճանի այրվածքներ են։ Էլի վերջույթներն են, հա։ Հա, էլի վերջույթներն են, երեսն է, и даже дыхательные пути։ Հա, շնչառական ուղիներն էլ են այրվածքներ ստացել։ Լրացուցիչ մասնագետի կարիք ունեցել է երեկվանից այսօր։ Մասնագետի կարիք ունեցել ենք, ստեղ են համ աչքի բժիշկները, համ լոր բժիշկներ, օրինակ պսիխոլոգների կարիք ունենք։ Իսկ նախագահն ասել էր, որ դրսից կհրավիրեն ինչ-որ մասնագետների, կա կարիքն արդեն դրանց։ Չկա, ոչ։ Եթե որևէ նախագահն էլ ասել, նախագահի խորհրդականն էլ ասել, եթե կարիքը լինի հետագայում կամ որևէ լուրջ պլաստիկ վիրահատության, կոսմետիկի որևէ, ասենք թե մենք չենք անում, դե ստեղ չեն անում Հայաստանում, իհարկե իրենք այդ օգնությունը կստանան։ Կան վճար է այդ բուժօգնությունը իրենց բոլորին ցուցաբերվում, բոլորին։ Во-первых, ոչ թե իրանց։ Ստեղ բոլորի անվճար է, պետական դատացիա է դա։ Իսկ գլխավոր հարցը, որ թերևս գլխավոր հարցերից մեկը, արդյոք հետքեր կմնան այդ երիտասարդների, դժվար է վաղ է ասել դեռևս։